Հայաստանի եզդիները սահմանին լարված այս օրերին հայ ժողովրդի կողքին են, նրանք պատրաստ են անգամ հատուկ ջոկատ ուղարկել սահման։ Աշխարհի և Հայաստանի եզդիների ազգային միության նախագահ Ազիզ Թամոյանը նշում է, որ այս հարցով դիմել են պաշտպանության նախարարությանը։ Նախարարությունը մեզ թույլ չտվեց, ասեց առաջին սպասենք, մինչեւ մենք ձեզ հրահանգավորենք, մենք ձեզ հետ կխոսենք, ասենք, նոր դուք ձեր մասնակցությունը կբերեք ամբողջ շաբաթ, մենք պատրաստ ենք։